Շնորհակալություն, պան Վարդանյան, հարգելի պատգամավորներ, ինչպես պան Վարդանյանը նշեց, առավելապես տեխնիկական բնույթ կրող նախագիծ ենք ներկայացնում սրանով, հատուկ քնչական ծառայության մասին, օրենքնուժը կորցրած ճանաչելու մասին, օրենքի մեջ ենք անում այս փոփոխությունը, ուրեմն քրեական գործերի, ինչպես նաև քրեական գործի հարուցման փուլում գտնվող գործերի հակակոռուպցիոն կոմիտե և այլ քնչական մարմիններս ենթակայության փոխանցումով պայմանավորված, հատուկ քնչական ծառայության դեպոզիտային հաշվում առկա միջոցների բաշխման անհրաժեշտություն է առաջացել, որը որ այս փուլում դեռևս փաստորեն այդ բաշխումը մինչ այս պահը իրականացված չի եղել, նշված մասերով նախատեսված քնչական ենթակայության մարմիններ են հանդիսանում բացի հակակոռուպցիոն կոմիտեից, որը որ ինքն իր դեպոզիտային հաշիվն արդեն իսկ ունի, քնչական կոմիտեն, ազգային անվտանգության ծառայությունը և պետական եկամուտների կոմիտեն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ 24/03/2021 թվականին ընդունված և նույն տարվա հոկտեմբերի 23-ին ուժի մեջ մտած հատուկ քնչական ծառայության մասին օրենքնուժը կորցրած ճանաչելու մասին օրենքում անդրադարձ չկա վերանշված քրեական գործերի փոխանցմամբ պայմանավորված ծառայության դեպոզիտ հաշվի և դրանում առկա միջոցների տնօրինման վերաբերյալ, սույնով առաջարկվում է բաշխել դրանք ըստ ենթակայության և այս պահին տարբեր նախաքննական մարմիններում քննվող քրեական գործերն այլև տարբեր ժամանակահատվածում վարույթը կասեցված, կարճված կամ մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված, ինչպես նաև մինչև 21 թվականի հոկտեմբերի 23-ը ծառայությունից այլ քնչական մարմիններ ուղարկված գործերին, որոնց նկատմամբ ըստեյության ներկայումս գործող նախաքննական մարմինների իրավասություն չունեն, առաջարկում է առաջարկված խնդիրը լուծել, օրենքում կատարելով փոփոխություն և միջոցները նշել, որ ենթակայեն փոխանցման նշված մարմինների դեպոզիտային հաշիվներին, բացառություն է կազմում ազգային անվտանգության ծառայությունը, որի քնչական դեպարտամենտ փոխ անցված քրեական գործերի կապակցությամբ նշված դեպոզիտային հաշվում առկա միջոցները ենթակայեն փոխանցման դատախազության քրեական գործերով պատճառված վնասի վերականգնման համար բացված դեպոզիտ հաշվի ներողություն եմ խնդրում փաստորեն չի լավացել։ Այս մասը լավ չստացվեց, մի անգամ էլ ասեմ, ներողություն, փաստորեն դեռ չեմ առողջացել, կներեք։ Չէ, աստղ աշկով է դրվել։ Ուրեմն քնչական մարմիններին հատուկ քնչական ծառայության համար բացված դեպոզիտ հաշվում առկա միջոցները փոխանցում են այս մարմինների դեպոզիտային հաշիվներին բացառությամբ ազգային անվտանգության ծառայության, որը որ չունի նման հաշիվ, և իր քնչական դեպարտամենտ փոխանցված քրեական գործերի կապակցությամբ նշված դեպոզիտային հաշվում առկա միջոցները ենթակայեն փոխանցման դատախազությանը քրեական գործերով պատճառված վնասի վերականգնման համար բացված դեպոզիտային հաշվին։ Ըստ էության սա է կարգավորումը, այլ կարգավորումներ չենք նախ տեսել, այս անցումային դրույթներով վերջնականապես կլուծվի հատուկ քնչական ծառայության լուծարմամբ պայմանավորված այս դեպոզիտային հաշվում առկա միջոցների բաշխումը ըստ մարմինների։ Շնորհակալ կլինեմ դրական եզրակացության համար։ Հարցեր հիմնական զեկուցողին։ Ազգային ժողովի աշխատակազմը որոշակի ձեռքի ընդդեմ ֆունդերը արել են, այո, սա է ուզում ճշտել։